Այս սոր ինձ խնդրեցին, որ ոչ մի ամփորի չասեմ։ Խոստանում եմ։ Ոստիկանը խոստանում է, որ հանգիստ ենք քնելու, Եվ գիշերը մեզ գողերը չեն կողոպտելու, Մորանում է բայց նշել, որ իր տերերը հաստափոր, Թալանում են մեր երկիրը, մեր աչքի դեմ ամեն օր, Խոստանում է այստեղ տերը, որ երկինք են գտնելու, Սակայն լավ գիտենք նրան, մենք երկնքում չեն գտնելու, Նավահուց ընտրել է փողը, աճույքները երկրային, Խոստանում է ինչ չունինը, թե իր գործն է այդպիսին, Խոստանում է սիրահարը, որ հավերժ է սիրելու, Սակայն այդ հավերժ կոչվածը հինգ ամիս է տևելու, Կամ էլ քիչ լսվում է ձայնը բորնիկի թոշակառու, Ավելի շուտ ես հակված եմ մեզ նրան հավատալու, Խոստանում է նախագահ, որ ազնիվ է լինելու, Խոստանում է դատավորը, որ արդար է դատելու, Խոստանում է աչպարարը, որ կեղծիկ չի լինելու, Իսկ բժիշկը խոստանում է, որ առողջ ենք մեռնելու, Ամուսնյակը խոստանում է, որ էլ ձախ չի գնալու, Հարևանը խոստանում է, որ մեզ չի նախանձելու, Ուսուցիչը խոստանում է, որ մեզ մարդ է սարքելու, Դե իսկ ես էլ խոստանում եմ, որ էլ երկ չեմ գրելու, Առհա, լսվում է ձայնը, Պորիկի թոշակառու, Ավելի շուտ ես հակված եմ, Մեզ նրան հավատալու, Վախթանգ Հարությունյան։